ծուցով հանդեսեն գալու նախագահի նամլի խոսնակ Վարան Պողոսյանը և պաշտպանության նախարարության նամլի պատասխանատու փոխգնդապետ Սուրեն Սարոմյանը։ Հիմնական անդրադարձը կատարվելու է քաղաքական և նոր առհասարակ անդրադարձը կատարվելու ռազմական իրավիճակին, ելույթներից հետո հնարավորություն կլինի նաև հարցեր առաջադրելու։ Բարելույս հարգելի գործընկերներ, բարելույս հարգելի հեռուստադիտողներ, նշեմ, որ ամսի 27-ից, երբ Ադրբեջանի նախարարձագործողություններից հետո անցած գիշեր առաջի անգամ բնագծի առաջնագծի ամբողջ երկայնքով հիմնականում հարաբերական անդոր է եղել, բացառությամբ մի քանի փոխհրաձգություններից, բայց ընդհանուր առմամբ կարող ենք օպերատիվ իրավիճակը այս պահետությամբ գնահատել հանգիստ, հարաբերական հանգիստ իհարկե, որովհետև պատերազմը շարունակվում է, այնպես չէ, որ դրանով պատերազմը ավարտվել է, բայց մի քանի կարևոր տեղեկություններ եմ ուզում հայտարարել, որոնք մեզ են փոխանցել մեր հետախուզությունը։ Պարզում է, այս օրերի ընթացքում առաջնագծի տարբեր ուղություններում Ադրբեջանի զոհերի մեծ մասը եղել են Ադրբեջանում ապրող ազգային փոքրամասնությունների ներկայացուցիչներ։ Սրանք հստակ հետախուզական տվյալներ են և շատ կոնկրետ կարող ենք հայտարել, որ միայն մի ուղությամբ 148 լազգի զինվոր է զոհվել, ազգությամբ լազգի զինվոր է զոհվել, մի քանի 100 զոհեր կան Թալիշ ազգությամբ Թալիշ զինվորների շրջանում, ինչը ըստ մեր հետախուզության տվյալների լուրջ դժգոհություն է առաջացրել Ադրբեջանում ապրող ազգային փոքրամասնությունների մոտ և առաջիկայում հավանաբար մենք ականատեսը կլինենք այդ ազգերի ներկայացուցիչների բողոքի ակցիային, որովհետև իրականում այս փաստերը մեկ անգամ եւս վկայում են, որ Ադրբեջանը նման սադրիչ գործողությունները օգտագործում են նաև իր երկրում ապրող ազգային փոքրամասնությունների նկատմամբ նման վարքագիծ դրսևորելու համար։ Ժամանակին ես դա ուզում եմ փոխանցել մեր միջազգային լրատվամիջոցների գործընկերներին, որ նման քաղաքականություն իրականացվել է, նման էթնիկ զտիչ քաղաքականություն իրականացվել է նաև արցախահայության նկատմամբ խորհրդային ժամանակաշրջանում, երբ Արցախը գտնվում էր խորհրդային Ադրբեջանի կազմում։ Օրինակ, մի փաստարկ եմ ուզում բերել, որը կարծում եմ կհետաքրքրի նրանց, երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակաշրջանում վերլուծությունը ցույց է տվել, որ ամբողջ Ադրբեջանի տարածքից պատերազմին, հայնական պատերազմին մեկնել է 19 տղամարդուց մեկը, իսկ Արցախից 3-ից մեկը։ Սա խոսում է այն մասին, որ ադրբեջանցինները ամեն կերպ փորձել են Ադրբեջանի տարածքում ապրող կամ Ադրբեջանի կազմում ապրող ազգային փոքրամասնությունների նկատմամբ այսպիսի քաղաքականությամբ պարզապես վերացնել նրանց։ Ինչքանով էր ընկալելի ասածս, կարծում եմ փաստերը դիտարկելով կարող եք համապատասխան հետևությունները անել։ Եվս մի կարևոր դիտարկում եմ ուզում անել այս օրերի վերլուծությունից, որը կարծում եմ շատ կարևոր է և այն ամբողջությամբ ռազմական հանցագործության միջազգային իրավունքի տեսակետից ռազմական հանցագործություն կարելի է համարել։ Խնդրում եմ ուշադիր լինել այս հայտարարության հետ կապված հիմնականում, հարգելի գործընկերներ, հիմնականում բոլոր այն դիակները ադրբեջանցի զինվորների, որոնք հայտնվել են հայկական տարածքում, մեր տարածքում, գրեթե բոլորի գրպաներում եղել են ներարկիչներ, գրեթե բոլորի, առանց բացառության։ Սա խոսում է այն մասին, որ Ադրբեջանը պատերազմի ուղարկում զինվորներին, իր զինվորներին արդեն թմրեցրած վիճակում։
եւ սա միանշանակ ռազմական հանցագործություն է։ Եվ ամփոփելով կարող եմ ասել, որ պաշտպանության բանակը ամբողջությամբ վերահսկում է իրավիճակը եւ հակառակորդի բոլոր սադրիչ գործողությունները ստանալու են արժանի եւ համաչափ պատասխան։